Եվրոպական խորհրդում նախագահությունն ավարտող Ֆինլանդիայում անցկացվել է արևելյան գործընկերության մեդիա համաժողով, որին մասնակցել են 200 մեդիա փորձագետներ, լրագրողներ ու բլոգերներ 7 երկրներից։ Քննարկել են արևելյան գործընկեր երկրներում մեդիա խնդիրները, կեղծ լուրերի դեմ պայքարն ու մեդիա գրագիտությունը։ Համաժողովին մասնակցում էր Ֆինլանդիայի արտգործնախարարը։ Եվրամիությունում մեր նախագահության առաջնահերթություններից էր լրատվամիջոցների ազատության պաշտպանությունն ու ազատ խոսքի իրավունքը։ Երկօրյա համաժողովի առանցքային հարցերի ծեր համացանցում վիրավորանքի դեմ պայքարի հարցը, ցանկացած միջամտություն կարող է որակվել ազատ խոսքի սահմանափակում, բայց շատ հաճախ սպառնալիքները լրացնելու միջոց են, այսինքն ազատ խոսքը օգտագործվում է ազատ խոսքը ճնշելու համար։ Բացի այդ, համացանցը լի է տարաբնույթ որակի եւ ուղղվածության քարոշչությամբ։ Ռուսական պետական լրատվամիջոցները տարբեր լեզուներով շատ ակտիվ ներկայացնում են ուկրաինական խնդրի իրենց տեսակետը, եվրոպական լրատվամիջոցները ցուցադրում են դրա հակառակ պատկերը։ Ֆինլանդիան այս առումով երկու ալիքների միջև է, որպես եվրամիջոցի միության անդամ, որը չի անդամակցում ՆԱՏՕ-ին լինելով Ռուսաստանի հարևան։ Մենք հիսում ենք Եվրամիության դիրքորոշումը, որ Ղրիմը բռնակցված է եւ Ռուսաստանը ներգրավված է Դոնբասի հակամարտությունում։ Միևնույն ժամանակ մենք ունենք ընդհանուր երկար սահման Ռուսաստանի հետ ու պահպանում ենք մեր հարաբերությունները որպես հարևաններ։ Ֆինլանդիայում շատ են հետևում ռուս-ամերիկյան տեղեկատվական լարվածությանը, բայց կարողանում են նաև միջնորդ լինել։ Այդպես էր 44 տարի առաջ, երբ Հելսինկիում ստեղծվեց ԵԱՀԿ-ն, այդպես էր նաև անցած տարի, երբ Ֆինլանդիայի նախագահի նստավայրում կայացավ Ռուսաստանի ու Միացյալ Նահանգների նախագահների հանդիպումը։ Դավիթ Սարգսյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական, Հելսինկի, Ֆինլանդիա։